Τώρα τσέιμα τκόβτω ούρι μάις νεαρτώ τες νεοί αι ναρούν γάρο δόβι εσάνουν βόρα μεν μη καρούν τσερέρω βαραρούν گرگاچوم ساره رون دسنه ای آی نهارون گارو دوی اسانون بورا من می کارون شره رون وارارون گرگاچوم ساره رون Θέλει σαμλογέ, θέλει μπαρτά κάνουν κερνέ. Αρτέξ σαν μέκταρια, βόρνερ, πολλοί, θέλει γάρι και με σέτσι. Έσκ σαν μέκταρο, έντε ο τσισατακά, τάρμε, που σα τσαρμερό, κάρμε, αρετέρο, μίστη. Βάρπα, έγκο, έτε γάρι και. Έσπα, θέλει, μίστη με ζανίτσι με λαβαγκουνέι να τάρε. Και εγώ δεν έχω κάνει και αρέσει το εγκαβακό σα. Μπορώ να με κρυσάτα τη θεαρετινή. Χρειαζόταν η σοβαρή του Νέκα να κάνει και μα συμπάτμεν. Είπαμε τα ρούχα εσώ με εγκαβακού με κάτι καπέ. Οπότε κάνει και ο Βόρτε και έχανε τη δραστηριακή. Κάνει και ο Βόρτε και πετύχει καλό γανάκ. Ναι, με κμέσαι. Είπαμε και έχανε το κεκό σε κότε. Τις μπαχτάμπαρ καρύβε τη αρχή παρτσέλ, τη αρ... Άμεν ինչ, δες μεν γορτάνε ματεράν, որ βάγω μի σώρο մենք, να եվամեն տարի է սորը, երդու մենք որիրակի սատ տողած գործը մենք արժանով են, իրան արժանից էվ պտի շողնակ ենք. Ամսի 13 հորը միշտ պրոշանում, երաբլորում արվում ատ, համար մենք միշտ հաջորդ կիրակին ենք կծում և կարի որ մաստակցել եմ այնտեղ նույնպես կարոտի, ալիկի, քարդիկի հետ միասին տրվել է նաև մեր քարիկի անունը, այսիկ այդ չորսը, որ մնացի ճամբազի գլխին, այդ չորս անուններն ամենտեղ տրվում է, մեր չորս հրաշք ընկերների անունները ամենտեղ տրվում է միասին, որովհետև իրանք այդ նույն օրը բռնեցին իրանց հավերժության ճամփեն. Չգիտեմ, գայիկի մասին երկար կարելի է պատմել, բոլոր մեր ընկերները կարող են տարբեր հուշեր պատմել, որպեսզի այլ բաներ ասած չլնենք, ընդհանրապես ես բոլորի տանից ասեմ, որ փառք մեր գարիկին, որ կարողացավ մեզանից ավելի ուժեղ լինել, ավելի հզոր լինել, որովհետև մահը մեկին չի տրվում, մահը տրվում է միայն մեզանից ուժեղներին. Եվ իրան փառք տալով խոսքը տանք մեր պատանի եկապահներին, թող իրանք մեր միջոցառումը իրանց պատրաստած վիճակով ուրեմն ներկայացնեն։ Մայիսի 30-ին Լոռու մարզի քաղաք Շամլուղում 1976 թվականին ավարտել է տեղի դպրոցը, ծառայել է խորհրդային բանակում, որտեղից հետո աշխատել է Աղթալայ պահածոների գործարանում 1987 թվականից մինչև 1992 թվականի հունիսի 13-ը աշխատել է Շամլուղում որպես հացի փռի տնօրեն, 1980 թվականից Գարեգին Հակի Սարգսյանը, լինելով Ղարաբաղյան շարժման անդամ, ակտիվորեն մասնակցել է Թումանյանի, Նոյեմբերյանի շրջանների ադրբեջանական գյուղերի տեղահանմանը, 1980 թվականից ընդգրկվել է Թումանյանի շրջանի առաջին կազմավորված կամավորական ջոկատի կազմում, որպես գնդացրոտ ազատամարտիկ։ Ջոկատի կազմում ակտիվորեն մասնակցել է Հայաստանի Հանրապետության Նոյեմբերյանի շրջանի, Բաղանիսի, Կոթի, Ոսկեպարի, Իջևանի շրջանի Կիրանցի և Ծաղկավանի ինքնապաշտպանական մարտական գործողություններին։ Նա աչքի ընկել քաջին յուրահատուկ գործողություններով։ Նա եղել է ջոկատի գնդացրորդը։
Հայկին Հայկի Սարգսյանը 1989 թվականի սեպտեմբերից մինչև 1992 թվականը պարբերաբար մասնակցել է ԼՂՀ-ի Մարտակերտի և Շահումյանի շրջանների ինքնապաշտպանական մարտական գործողություններին։ Հատկապես հարկ է նշել Կիրանցի, Բաղանիսի, Կոթի գյուղերի ինքնապաշտպանության մարտերում ցուցաբերած արիությունը։ Քաջալերում են մարտական ընկերներին, բարձր պահում մարտական ոգին և իր մեջ կուտակած սերն ու հայրենասիրությունը փոխանցում մարտական ընկերներին։ 1992 թվականի հունիսի 13-ին Շահումյանի շրջանի Հուսլուխի անհավասար մարտում գնդացոր Գարեգին Սարգսյանը ցուցաբերեց հայորդում վայել մեծ զխրանք, իր վրա վերցնելով թշնամու կրակը, կանխեց թշնամու առաջխաղացումը դեպի Բուզլուխ և վերին շեր։ Հավատարի մնալով հայրենիքին, գնդացորդ Գարեգին Սարգսյանը չլքեց իրեն վստահված կրակետը, արյաբար կյանքը նվիրաբերեց հանուն Սուրբ Հայրենիքի։ Ջոկատիր համանատարը և մարտական ընկերները գտնում են, որ նա արժանի է Հայաստանի Հանրապետության կառավարական բարձր պարգևի։ 1992 թվականի հունիսի 13-ին անհավասար մարտի ժամանակ զոհվեց Գարեգին Սարգսյանը։ Նա ուներ 3 երեխա։ Մեծ մարդասպանը սաստիկ զայրացավ, հայեր ջնջելու հրաման տվավ, կանդել Հայաստան, ջնջել Հայանուն, որ չխաթարվի յուր անկախություն, կանդել Հայաստան, ջնջել Հայանուն, որ չխաթարվի յուր անկախություն։ Տնքում է լեռս անամոգ վերքերից, հարոս քաջերի մեծ կորուստներից, անթաղ, անշիրին, գնխատված քաջեր, կյանքով եք փրկել դուք մայր հողը մեր, մայր հողի վերքը չունի ամոքում, խոնարհվում ենք ձեզ, լուր ծնկի չոքում։ Երկիր երկինքը բույրով խաղաղվել, ծղրիդներն անգամ սուսուփուս լռել, աստղերն են փայլում կապույտ երկնքում, սիրուն լուսինը ժպտում թիկունքում, դուք հանգիստ քնեք քաջ նահատակներ, հայոց հողին փարված հայոց մարտիկներ, նրանք քնած են ակամաքնով, ազգի փրկության պատվաննով, վստահ հաղթության լույսի ճրակով, դեռ կյանք չմտած կյանքի կրակով։ Որդուղ էդ, ճահել ջիվաններ բեխը նոր ծլատ, սիրոգախնիքը սրտում լրատ, քնած են նրանք իմացյալ մահով, հաղթելով մահին անմահ անունով։ Ել իր դաշտակ տրով բասկիտ ուժը բեր, հեծ իր քոչեր մակցին քշիր սարնի վեր, ծայն տուրքո քաջերին քնած թե արթուն, հրգիր քո հայրենիք չքնախ սուրմալուն։ Նրա սիրո համար մի սխրալից գործ կատարես, չոխորտաս լինես խոնար, և պարտքը ճիշտ կատարած մարդու նման խիղճը տանդոր, ապրիր ուրախ ու բախտավոր։ Նվիրյարներ վեր ելեք ոտքի, մին ընջեք հավեր, կասկածում մտքի, վեր ելեք տեսեք, ոնց է խաղաղվել հրդեհված լեռը։ Լեռները թպարտ վեր են բարձանում, որ փառքդ վերև տանեն հայրենի։ Արծիվները ձեզ երկինք են հասնում, որ փառքդ երկինք տանեն հայրենի։ Եմ աչքերին այն տղաների, որոնք նման են բարձր սարերի, խոնարհվում եմ նրան շիրի մի առաջ, ովքեր գնացին մահին ընդառաջ, որ հասի պահին ուսուսի տված, ամեն վտանգ մոռացած։ Վերջ մշեցին մեր ավլալով, օտար երկրներ մանգալով, մեր ավտուրքին պարկեր տալով, սարդի լահով մեր իմ քզի, մեր ավտուրքին պարկեր տալով, սարդի լահով մեր իմ քզի։ Այս ճանկում մենք սիրել, երազել էլ գիտել, ողպատից կոշտացած ափերով գուրգուրել, պայպայել էլ գիտել, ծասումից խենթացած աչերով ծնծաղկիր մենք նայել էլ գիտել։ Անգրվան մեր ճանապարհին ամեն մեկի հետ մի լույս եմ արել, բայց չի խավայել երբեք մեր ոգին, անմռունչ տայել ցավերը բոլոր, չենք տրտնջացել երբեք մեր բախտից, քո ազատության համար կամավոր հայրենի երկիր կելնենք մեր նորից, ձեր զավակներն են հիմա մեր շարքում, ձեր հոգու հուրը ալեկոծ միծով, նրանց աչքերի թախծոտ մշուշում աշում է սիրտս կարոտը անհուն, և իմ խենթացող հուշերի ծովում դուք եք ալիքվում անուն առ անուն։ Բազմել ես լեռների, ունես հազար շեն, արծիվների բույն ես չքնաղ գետաշեն, բարբարոս սեղերին
անդադար սանձող, դու քաջերի օրան իմ քաջ գետաշեն, բարբարոս ցեղերին անդադար սանձող, դու քաջերի օրան իմ քաջ գետաշեն. Չորս կողմդ անդունդ է ճամփեքդ փակված, երկնքում սև ու մութ ամպեր կուտակված, կողքի հայկական շեներն են լքված, դու կասու կմնաս ավերջ գետաշեն, կողքի հայկական շեներն են լքված, դու կասու կմնաս ավերջ գետաշեն. Հարգելի շամլուղիցներ, հարգելի հյուրեր, ուրեմն մեր Գարիկի մարտական ընկեր Սարիբեկ Մուկուչի Գասպարյանը մայիսի ին մեր հաղթանակների կապակցությամբ Պաշտպանության նախարարի գեներալ գնդապետ Սերյան Օհանյանի կողմից պարգևատրվել է Դրաստամատ Կանայան մեդալով։ Շնորհավորում եմ իր կատարած գործողությունների համար։ Շնորհակալություն, շնորհավորում եմ։ Հարգելի Հայաստանի Հանրապետության պետքերի սովորական շնորհավոր Աստվածամիջ քաղաք ժամանակին աշխատել աստղի տնօրեն, որը մեր ֆիլիալն է եղել, շատ լավ, շատ կազմակերպված տղեր, պատերազմականում էլ ինչքան զրուցել են իր մարտական ընկերներ հետ, ովքեր իր կողքն են եղել պատերազմի ժամանակ, շահումյանին գործողել է, բոլորը մենակ դրական լավ բաներ են ասում։ Եվ նրա հասարակ մարդ ոնց կլինի իր քաղաքացիական կյանքում այնպես կլինի պատերազմի դաշտում։ Դաստիարակություն, հետագա մեր սերնդի դաստիարակություն, մեր ժողովրդի մեջ նորից, որ հիշեն, չմեռնի ես, ոքին չմեռնի մեր ժողովրդի մեջ, հիշեն, մեկ էլ մեր մատաղ նոր սերունդի ապագայի համար հայրենասիրական դաստիարակություն։ Էդ է միակ նպատակը։ Դա միակ նպատակ չի, դա ընդհանուր մեծ նպատակ է, դա ամենահիմնական նպատակը, հզոր նպատակ։ Իսկ երեխաների մոտ ինչ որ տարբերություններ զգացում ա սկզբից, որ եկել են միջոցառումների մասնակցելուց հետո ավելի շատ բան իմանալով ա անպայման, անպայման երեխեքն էլ իրանք էլ ասենք որպես հայ եկել են սկզբից հետաքրքրասիրությունից ելնելով բան, հետո տեսնում են դա ինչի համար ա, իրանք արդեն հասկանում են, ըմբռնելով են մոտենում ու ավելի են իրանք կպնում ես գործին, ավելի հզորանում են, իրականում դառնում են իրականի հայ։ Կարողանան ուրեմն ուղղաթիրով թռչեն Շահումյան, անընդհատ խանգարում են, թույլ չեն տալի, և երրորդ օրը օդաչունայից մեկն ասում է Գարիկի հետ արդեն մտերմացած, ասում է քայեք չէ, ձեր ինչին ա պետք ասում է, հիմա գիտեք ընդեղ զոհն էլ կամ մյուս կա, ինչի համար ես գնամ, ու Գարիկը պատասխանում է նշանակ հետևյալն ալ ու ասում է սեփականշտորմ է լավփանը լավ դտեմ, ես մի դաշնակենք, մեզ չեն թողում գնանք, ինձ մի պայլա չի ասել, կնեմ ընդեղից համար հող ձեռք բերեմ, և կարծես թե իմաստնացած լինել են պահին Գարիկը, և առ այսօր ինքնիրաց հետ բերած հողում մնաց, մնաց Շահումյանում։ Գարիկի չէր, Գարիկը գնդացրի վրա, և չէր գնդացրորդը Գարիկը։ Ցանկացած տեղ որ գնանք, եթե դա պետք լիներ ընդհանրապես գրանտամետով գործողություն, անպայման գրանտամետով պետք փորձել ասներ, եթե պետք դա ուրեմն այդ պլիմոտի խնդիրներ գնդացրի պետք լիներ, ուրեմն Գարիկը գնդացրի, կողքից թողա թե գնդացրորդ լինելը ավելի չգիտեմ ինչ բանա, գնդացրորդ լինել դա ամենավտանգավոր բանը, որտեղ դիմասինից անպայմանորեն նայած նշանավորդներն աշխատում, նշանավորդներն աշխատում են անպայման գնդացրորդի կամ գրանտամետի վրա, և Գարիկ ինքնուրույն է գնդացրը, և քանի որ այդ Շահումյանի անկման ժամանակ էր մեծ քանակով, մերդեմ կռվում էր մեր ժամանակ մեր սովետական բանակ, որ հետագայում հաստատվեց, և Գարիկ ինքն գնդացրով ինքն իր պարտքի դիմաց մեկին տասը չէ 20-ով տվել, և այդ պատճառով նրանց նշանավորները 4-ին նշանավոր աշխատել են Գարիկի վրա, արդեն հետագայում հարկին հաստատացել, և եվ որ նշանավորները նույնպես չեն կարողացե Գարիկին խփել, բեմպե դվայով, Գարիկը բեմպե դվայով խփվել ա, ուրեմն նա խփել էր գնդացրին, և գնդացրի փողը կեսից փոքրել էր, մի մասը այդ աստղը Գարիկին կոչին էր կարողացել աշխորից, և այդպես մենք փորձենք, որ հրաշք ու սուրբ ընկերը չպել Գարիկին։